Սուրբ Հայր Եփրեմ Խուրի ասորու զորավոր աղոթքը։ Տես Տեր իմ տառապանքները և իմ բազմամեղ հոգու ցավերը, դարձիր, ներիր և դեպի քեզ առաջնորդիր, ինչպես որ ասացիր, դարձեք դեպի ինձ և ես կդառնամ դեպի ձեզ։ Ողորմիր ինձ լքվածիս, օգնիր ինձ եղկելիս, ճարագայթիր ինձ խավարյալիս, առաջնորդիր ինձ մոլորյալիս, որ լի եմ մեղքերով և անթիվ հանցանքներով և տարոբերվելով ծփում եմ անօրենության հորձանքներում։ Ձեռք մեկնիր, ինչպես Պետրոսին, մաքսավորի պես արդարանալ եմ աղերսում։ Շնորհիր, ինչպես ավազակին, բաց ինձ կենաց ճանապարհի և մեծ արքունական առագաստի դուռը։ Ով խորք մեծության և իմաստության, ընդունիր բռնվածիս, որ մեղքերով ընկել եմ ծովի խորքը, պահպանիր և զորացրու ինձ, գործելու քո կամքը, օր ու գիշեր սգալու և լալու իմ ողջ անօրենությունն ու հեղգությունները։ Աղբյուրդ կենդանության, հագեցրու իմ ծարավ հոգին քո արատաբող վտակից, որ ցամաքած տոչորվում եմ իմ բազում անօրենություններից։ Ցնցիր իմ քարացած սիրտը և ինձանից ապաշխարության արցունքներ քամիր։ Գանձդ բոլոր բարիքների, շնորհիր ինձ դույզն ինչ քո հոգնառատ բարիքներից, որ չարաչար աղքատացած ու մերկացած եմ, հագցրու և կերակրիր ինձ ապաշխարության արտասուքներով։ Լույս ճշմարիտ Քրիստոս, որ լուսավորում ես ամեն մարդու, լուսավորիր մեղքերով խավարյալիս, բաց իմ սրտի աչքերը և հաստատիր քո պատվիրանների երկյուղով ու սիրով։ Մի դատիր և մի դատապարտիր ինձ Տեր, ըստ իմ անբավ զազիր գործերի, և մի կարգիր ինձ ուրիշների հետ, որոնք զայրացրեցին քեզ, այլ փառավորիր փառավորյալների հետ և պսակիր պսակյալների հետ և ուրախացրու բերկրյալների հետ։ Շատ է ինձ Տեր, բայց հույս եմ դնում քո ողորմության վրա, քանզի շներն էլ կերակրվում են իրենց տիրոջ սեղանից ընկած կերակրի փշրանքներով։ Շուն կոչիր ինձ Տեր, որպեսզի գամ քո ետևից։ Հովիվ բարի փնտրիր ինձ մոլորյալիս, նավապետ բարի Հիսուս, փրկիր ինձ իմ մեղքերի ծովի ալիքների բազմությունից և տուր ինձ խաղաղության նավահանգիստը։ Տուր ինձ Տեր սուգ և արտասուքներով զորացրու իմ մարմինը, կաքխեցրու իմ քարացած սիրտը և հավաքիր մտքերս դեպի քեզ։ Ջնջիր իմ հանցանքների բազմությունը և շնորհիր ինձ իմ հոգու շահը։ Ընդունիր և մի անտեսիր իմ սրտի հառաչանքները։ Տուր ինձ իմաստություն և հաստատիր Տեր իմ սրտում քո ահն ու երկյուղը։ Լուսավորիր իմ խորհուրդները, կարող դարձրու իմ մարմինը հարաժան ժուժկալությամբ մնալու քո պատվիրանի մեջ։ Բաց Տեր իմ սրտի աչքերը և լուսավորիր Սուրբ Հոգովդ։ Պարգևիր ինձ առողջ խորհուրդներ և առաքինի վարք, հանապազ ողբալ, ահ ու դողով ամեն ժամ անզբաղ մնալ քո առջև։ Ով բարերար և մարդասեր Տեր, առանց չարչարանքների և ժուժկալության, ինչպես ազատվեմ իմ մեղքերի բազմությունից, քանզի մարմնովս տկար եմ և հոգով խավար, ողորմիր Տեր և ինչպես կամենում ես, օգնիր ինձ։ Անօխակալ Տեր, մի անտեսիր ինձ իմ բազում չարիքների պատճառով, այլ դարձիր դեպի ինձ և իմ բոլոր ցանկությունները դարձրու դեպի քեզ և ինձ ամբողջ սրտով միայն քեզ սիրել տուր։ Ողջ պահիր իմ մարմինը նվազ և անպաճույճ կերակուրներով։ Պատկերիր Տեր քո անխուսափելի գալուստն իմ աչքերի առաջ և դողացրու իմ մարմինը անդադար լալու և սգալու քո ահեղ դատաստանի երկյուղից և մի փակիր քո արարչական սիրո գութը քո ստեղծվածիցս, որ մեռած եմ մեղքերով։ Հասունացրու ինձ Տեր բարին գործելու ամեն ժամ և խափանիր իմ չար մտքից բոլոր չարիքները, ետ պահիր ինձ պիղծ և անխրատ ընթացքից ու չար սովորությունից և հաստատիր քո պատվիրանների երկյուղի և սիրո մեջ։ Արեգակդ արդարության, փրկիչ իմ և ազատիչ Հիսուս Քրիստոս, քո լույսին եմ ապավինում, լուսավորիր և ջերմացրու իմ սիրտը, հրկիզիր իմ չար խորհուրդները և հալեցրու իմ մեղքերի սառնամանիքը,
Գարուն շնորհիր Տեր իմ հոգուն, ծաղկեցնելու և պտղաբերելու արդարության պտուղը։ Ազատիչդ Քրիստոս, ազատիր ինձ ձմեռային մեղքերի դառնաշոնչ քամիներից, պայծառացրու և ջերմացրու խավարած և սառած հոգիս, և ցողիր քո շնորհի ջերմության ցողն իմ սրտի խորհուրդների անդաստաններում։ Փչիր Տեր Սուրբ Հոգուդ շնչի հարավային քաղցր զեփյորն իմ խստացած և թանձրացած սրտի վրա, և քո որոտնդոստ փայլատակմամբ զարթնեցրու իմ սառնացած և ցամաքած միտքը։ Բաց Տեր իմ սրտի փակված դուռը և ծագեցրու ներսում քո ճառագայթների լուսավորությունը։ Սրբիր և իմ մեղքերի աղթը և բժշկիր իմ հոգու վերքերը։ Ամրացրու քո երկյուղով և զորացրու արդարություն գործելու ամեն ժամ։ Իմ գլուխն արտասուքների բխման աղբյուր դարձրու Տեր, լվա իմ հոգու թարախը, սրբիր իմ զգայարանները, և չարություններ գործողից դարձրու դեպի քո ջերմ սիրո զղջումը, զգաստ մարմնով ապրելու ըստ քո պատվիրանի։ Մեկնիր Տեր քո ձեռքը նավաբեկյալիս, որ ընկղմված եմ չարիքների խորքերում, փրկիր ինձ իմ մեղքերի ալիքների սաստիկ ծովածուփ բնությունից։ Սանձիր Տեր և դադարեցրու իմ անսանձ միտքը կենցաղի զբաղմունքներից և ունայնություններից։ Հագեցրու Տեր իմ հոգու ծարավը քո առատաբող շնորհով և մի անտեսիր իմ սրտի տոչորումը։ Պապակում եմ իմ չարիքների տապից, զովացրու և լվա քո ողորմության ջրով իմ ապականված և հոտած շուրթերը։ Ծագեցրու Տեր իմ սրտում քո շնորհների լուսավորությունն ու խաղաղությունը, հալածիր իմ մտքից մեղքերի ցավագին գիշերը և արի վարք շնորհիր իմ մարմնին առաքինությամբ ապրելու քո կամքի համաձայն։ Եվ հանիր իմ սրտից մեղքերի փուշը, քանզի իմ հոգին չարաչար վիրավորվում է, և բարի սերմ սերմանիր իմ սրտում, աճեցնելու և պտղաբերելու արդարության պտուղը։ Հալածիր Տեր խավարն իմ հոգուց և հագցրու քո արդարության ճառագայթների լույսը։ Զարդարիր իմ սիրտը երկյուղով, զղջմամբ և արտասուքով, երկնչելու քո դատաստաններից և պահելու քո բոլոր պատվիրանները։ Արթնացրու ինձ Տեր իմ մեղքերի քանի ահավոր խորությունից և զգաստացրու իմ տարակոսյալ մարմինը բոլոր բարի գործերի մեջ, որ միշտ խորհեմ մեծ երկյուղով և քո կամքը գործեմ ամեն ժամ։ Ազատիր ինձ Տեր մեղքերի ծառայությունից և դասիր քո ծառաների շարքում, ովքեր սիրեցին քեզ և պահեցին քո պատվիրանները։ Տուր իմ սրտին նրանց երկյուղը և ուսուցանիր ինձ գնալ նրանց ընթացքի շավիղներով։ Թեթևացրու իմ մարմնի կարիքները և առատացրու իմ մեջ Սուրբ Հոգուդ շնորհները, լինելու քո աստվածային կամքի տաճար և բնակարան, անհագ սիրով սիրելու քեզ և ատելու ամենայն ցանկություն և այս աշխարհի սերը, որով եղավ հոգուս կորուստը և մահը։ Ողորմիր Տեր այս անմարդամնական ապատում, սրա միջոցով արժանավորիր ինձ միավորվել առաջին սուրբ հայրերի հետ, արի և զգաստ ժուժկալությամբ ժառանգելու խոստացված պարգևները։ Առաջնորդիր ինձ Տեր նեղ և նուրբ ճանապարհով, ինչպես որ առաջնորդեցիր քո սուրբերին և զորացրու իմ տկարությունից, ժուժկալությամբ, համբերությամբ և ջերմեռանդ սրտով գնալու քո ճանապարհով։ Նայիր Տեր իմ նեխած և թարախած հոգուն և լվա աստվածային ջրով, համեմիր հոգևոր աղովդ և օծիր անուշահոտ սուրբ յուղովդ և ընձեռիր կատարյալ առողջություն։ Նվազեցրու Տեր իմ աչքերի քունը և թոթափիր նիրհն իմ գլխից, քանզի ծոլությամբ ծանրացած պատժառում է իմ մարմինը։ Ինձ արթուն և պատրաստ դարձրու Տեր ամեն ժամ, որ զգաստությամբ և արդարությամբ վարեմ իմ կյանքը։ Տես Տեր իմ որովայնի ընդվզումը, որ զորացել է ինձ վրա, հանապազտ ցանկանում է կերակուր, ըմպելիք և խորտիկների համեղություն, սակայն դու Տեր ամենակարող կտրիր մարմնիս տնչանքների ցանկությունը։ Եվ քանզի իմ ցնդած, պղտորված և ցնորված միտքը շրջում է երկրավոր կենցաղի հոսանքներում, դու Տեր լուսավորիր հոգուս աչքերը, անզբաղ և աներկմիտ, արի և զգաստ ամենահորդոր փութով գալու քո աստվածային սիրո ետևից։ Հալածիր Տեր իմ մտքի խորհուրդներից բոլոր չար երկրաքաշ մտածումները, բարիքների արմատնամուր տնկիր իմ սրտում և նկարիր իմ հոգում շնորհների պտուղը։ Աղաչում եմ բարերարդ և ողորմած Տեր, արթուն և զգաստ պահիր ինձ, ուսուցանիր ինձ գնալու քո բարի ճանապարհով, որ արժանի լինեմ քո մեծ փառքին։
Եվ քանզի ճաշակման ցանկությունն ամբողջապես զբաղեցնում է իմ միտքը, արդ հալածիր ինձանից վրկրամոլությունը, որից միշտ խաբվեցի, եւ կերակրիր ինձ քո սուրբ երկյուղով։ Առաքիր Տեր քո սերովբեներից մեկին, որ բերելով հրեկայծակը մերձեցնի իմ շուրթերին եւ դուրս անի իմ անօրենությունները, սրբի իմ մեղքերը, մաքրի իմ խորհուրդները, ջնջի իմ աղտեղությունները եւ լուսավորի իմ միտքը նրանով հավիտենական կյանքը ժառանգելու։ Առաքիր Տեր Սուրբ Հոգուդ ուրախարար բաժակը եղկելիս, որ ծարավում եմ քեզ, հագեցրու եւ զվարթացրու քո սիրո եռանդով, լուծիր եւ ոչնչացրու իմ հանցանքների դառնության մրուրը։ Առաքիր Տեր քո լույսը եւ լուսավորիր իմ միտքն ու իմ խորհուրդները քո գիտության լույսով, հալածիր իմ մտքի խավարը եւ իմ անձի տկարությունը կակղեցրու իմ հոգու ջանքերով եւ վաստակներով։ Առաքիր Տեր քո խաղաղության հրեշտակին իմ անձին վերակացու եւ պահապան որպես իշխանություն, գնալու համար իժի եւ քարբի վրայով եւ ոտնակոխանելու թշնամու ամենայն զորություն, եւ պահիր ինձ Տեր որպես աչքի բիբ քո թևերի հովանու տակ։ Երբ ճանապարհ ընկնեմ, ինձ մի թողնիր մենակ, այլ առաքիր իմ ետևից քո օգնականությունը, օր ու գիշեր պահելով ինձ սատանայի բոլոր փորձություններից եւ իմ անկայուն եւ թույլ մտքին մի թող մեղանչել, այլ լալ ու կոծել իմ մեղքերի եւ անօրենությունների համար։ Պահիր ինձ Տեր խոսքերից եւ գործերից, տեսումներից եւ գերիչ խորհուրդներից, եւ քո դատաստանի երկյուղը տպավորիր իմ սրտում, անզբաղ խոժարամտությամբ փութալու եւ քո պատվիրանները պահելու համար։ Փակիր Տեր դուռն իմ մեղքերի եւ բաց ինձ լուսո եւ արդարության դուռը, որպեսզի երկյուղալից սիրով գամ ինձ ստեղծողիդ ետևից, որ ասացիր. եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներդ, եւ դարձյալ թե ով փնտրում է ստանում է, ով հայցում է գտնում է, եւ ով բախում է բացվում է նրան։ Նայիր Տեր իմ անձի մերկությանը, որ կողոպտեց թշնամին, եւ այժմ խայտարակ եւ ամոթալի եմ քո առջև։ Մարդասիրիր եւ հանդերձ հագցրու ինձ, մտցրու եւ ուրախացրու քո ընտրյալների պատվի մեջ։ Հագցրու ինձ Տեր առաջին պատմությանը, որից մերկացա իմ մեղքերով, ցույց տուր քո անուխակալությունն իմ հանդեպ եւ քո լուսափայլ ողորմությամբ զարդարիր իմ մերկությունը։ Լսիր Տեր անառակիս աղաղակը, որ ամոթով կանգնած եմ քո առջև, հայրենի գանձը վատնած կորչում եմ սովամահ, անասուն խոզերին հավասար կերակրվեցի եւ նմանվեցի նրանց։ Մի մերժիր ինձ Տեր քո հայրենի գութից, համարձակվում եմ քո սիրո խնամքին ապավինել։ Ծնողիցդ հեռացա եւ իմ որդիությունն ուրացա։ Հայր մեղա քո եւ երկնքի առաջ, արժանի չեմ քո որդին կոչվելու, դարձրու ինձ որպես մեկը քո վարձկաններից։ Զարդարիր ինձ Տեր քո մեծ երկյուղով եւ դարձրու անառակությունից դեպի արդարություն, աղտեղությունից սրբություն, ծուլությունից զգաստություն, ժուշկալությամբ գնալու քո ուղիղ ճանապարհներով։ Դադարեցրու ինձ Տեր իմ չարաչար խորհուրդներից եւ իմ մտքի եւ մարմնի կամքը գործելուց, քո գալստյան ահեղ օրը պատկերիր իմ աչքերի առջև Տեր, որ դողամ եւ սարսեմ քո դատաստանից։ Պայծառացրու Տեր իմ հոգու լապտերն իմաստուն գույսերի պես եւ շնորհիր արթնությամբ պատրաստվել դիմավորելու երկնավոր փեսայիդ, որպեսզի դրսում չմնանք հիմար գույսերի պես։ Ճանաչեցրու ինձ Տեր քո ճանապարհը եւ ուսուցանիր ինձ քո արդարությունը։ Հեռացրու Տեր իմ մարմինը չար խորհուրդներից եւ հաստատիր բարի երկյուղի մեջ, որպեսզի մշտապես սուրբ ու անարատ ապրեմ քո առաջ։ Ջնջիր Տեր իմ անօրենությունները, ամրացրու միտքս բարի հույսով եւ քո երկյուղով սիրով լցված սպասելու եւ ակնկալելու քո մեծ գալուստը։ Զորացրու ինձ Տեր երկյուղով հնազանդվելու քո պատվիրաններին, դողալու եւ սարսելու քո դատաստաններից, փնտրելու քո երեսի արդարությունն ու իրավունքը եւ ստանալու քո շնորհների պարգևները։ Արձակիր ինձ Տեր իմ մեղքերի կապանքներից, վերստին նորոգիր մեղքով հնացածիս եւ լուսավորիր մարմնիս ցանկությունից խավարյալիս, գնալով խաղաղության ճանապարհով, որպեսզի իմ աչքերը տեսնեն քո փրկությունը, որ պատրաստեցիր քո սուրբերի համար։
Բժշկիր Տեր իմ անբժշկելի հիվանդությունը, որ կարկամյալ դրված եմ իմ մեղքերի մահճում և դեգերում եմ երկրորդ ցելով մի դրան առջև, որպեսզի սպասեմ և ակնկալեմ քո մեծ գալուստը։ Հրամայիր Տեր, որ անդամալույցի պես առողջանամ, խորտակեմ իմ ցավերի անկողինը, քո կամարարների հետ շրջեմ Տիրոջ տանը և Աստծո գավթում ծաղկեմ ու չմեղանչեմ։ Խորտակիր Տեր սատանայի բռնությունը, կտրիր և դեն նետիր նրա զորությունը, արգելիր նրա հարձակումն ինձ վրա, քանզի իմ մարմինն ընդունայն վարելով տանում է լայն ճանապարհով, որը կորստյան և ապականության է տանում։ Հիշեցրու Տեր իմ զբաղված և մոռացկոտ մտքին քո ահավոր և սոսկալի դատաստանը, արդարների պատիվն ու փառքը և մեղավորների աններելի տանջանքները, և նրանցով զարհուրեցնելով դողացրու իմ մարմինը, որ իմ աչքերի առջև հանապաստեցնեմ մահը։ Բևեռիր Տեր իմ մարմինը քո երկյուղով և քո պատվիրանների սիրով և առաջնորդիր երկյուղով լսելու նրանցում հրամայվածները, կատարելու առանց ձանձրության, մերկանալու մեղքերից և այս կենցաղի ցանկություններից և պայծառանալու առաքինի վարքով։ Փրկիր ինձ Տեր սատանայի գաղտնաձիգ նետերից, որ բազում մեքենայություններով պատելով պաշարում է ինձ, հափշտակելով իմ միտքը տանում է մեղքերի ցանկության գերության թշնամական ծաղր ու ծանակի ենթարկելով։ Ամրացրու ինձ Տեր քո երկյուղով, զորացրու քո զորությամբ, առողջացրու իմ հոգու հիվանդությունը, բժշկիր մարմնիս ցավերը և հաստատիր իմ սրտում քո սրտի ջերմությունը, որ չարչարանակից լինեմ քո սուրբերին։ Ետ բեր սատանայից գերվածիս և մեղքերով եգիպտական և խիստ տանջանքների վաճառվածիս, փրկիր դևերի բռնակալ չար սպասավորներից, դուրս բեր փշոտ մեղքերից և դիր ավետյաց երկրում։ Ընկղմիր Տեր իմ թշնամուն փարավոնի զորության պես, քանզի սպառնալով խրոխտանում է ինձ վրա, դարձնելով ինձ դեպի առաջին հանցանքը իր իշխանության տակ մեղքերին և անօրենություններին ծառայելու։ Պատսպարիր ինձ Տեր լեռան քարանձավում կամ անապատ վայրում, ուր և թող առաջնորդի ինձ քո ողորմությունը, որ հանդիպեմ քո անվան մեծ փառքին, ստանամ Սուրբ Հոգուդ աղավնակերպ թևերը թռչելու և բարձրանալու, խառնվելու արդարների երամին։ Հասցրու ինձ Տեր քո արդարների օթևանը և պարգևիր ինձ Սուրբ Հայրերի ճգնության բնակավայրը, անտեսիր իմ հանցանքները և պայծառացրու դասելով քո սուրբերի և քո անվան սիրելիների հետ։ Հաստատիր Տեր իմ հոգու կենաց լույսի խաղաղությունն ու պայծառությունը, որպեսզի չխոտորվեմ աջ կամ ձախ և չդատապարտվեմ քո գալստյան օրը, պահանջելով ինձանից մինչև վերջին նաքարակիտը։ Մի մերժիր ինձ քո բազմագութ ողորմություններից, քեզ ապավինածիս ամրացրու աներկյուղ պահելով սատանայի բոլոր որոգայթներից, որպեսզի գերեվարելով չտանի իմ միտքը զբաղմունքի և չար ծառայության։ Ուսուցանիր ինձ Տեր արդարություն գործել, ճշմարտություն խոսել, սրբություն սիրել և ատել աղտեղությունը, խոտորվել չարից և գնալ բարի ճանապարհով։ Փրկիր ինձ Տեր որսացողներից, որոնք գալիս են ինձ վրա բռնելու մեղքով և անժուշկալության ծուլությամբ, մոռացնելու իմ հանցանքները և թույլ չտալու հիշել հատուցման օրը և սարսելի պատասխանը, որ ասում է. «Հեռու գնացեք ինձանից անիծյալներ դեպի հավիտենական հուրը»։ Կանգնեցրու ինձ գլորումից Տեր և բազմամեղ անդնդային խորությունից Սուրբ Հոգուդ թևերով վեր հանիր և բարձրացրու վայելուչ աղոթքների, մտքի նորոգության և լուսավորության, մեղքերի բնաջնջման և քո սուրբ պատվիրանների կատարման։ Փնտրիր Տեր քո եղծյալ և կորուսյալ պատկերիս, որ մեղքերի աղբի և տիղմի մեջ եմ ծածկվել, դուրս բեր քո շնորհի ավելով և դիր նախկին գանձանակի մեջ, որից ընկա։ Եկ Տեր տեսության իմ հիվանդացած հոգուն, դիր քո ձեռքն ինձ վրա բժշկիր ասելով. «Զորացի՛ր, վերցրու քո մահիճը և գնա արդարության տունդ»։ Եկ Տեր փնտրելու մոլորվածից, որ դեգերելով շրջում եմ քո պատվիրանների հոտից դուրս, գազանաբեկ եղած և մեղքերով քարկոծված, վիրավորվում դևերից, բռնիր և տար հայրենի փառախը և խառնիր քո հոտի գառներին։ Հետևիր Տեր քեզանից ճողոպրողից հետքին, արագապես փութա, հասիր և բռնիր քո կանչի ձայնից ապստամբածիս և դիր քո սիրո անխզելի կապանքների բանտը։ Մի թող ինձ Տեր հեռանալ քո պատվիրանների սիրուց և առաքինությունների վարքից, այլ հորդորիր առավելանալ արդարության բոլոր գործերում,
Առանց մեղքերի եւ առանց որևէ խափանման քեզ ծառայել իմ կյանքի բոլոր օրերը սրբությամբ եւ արդարությամբ անցկացնելով քո առջև։ Մի մատնիր ինձ Տեր մեղքերի ցանկությանը, աչքերի քնին եւ մտքի ցանկությանը, այլ պարսպիր երկյուղով եւ փրկիր ամենահնարչար դևերից եւ աշխարհական զբոսանքներից։ Մի հապաղիր տալ ինձ հոգու փրկություն եւ սիրո ջերմություն, կերակրի պարկեշտություն եւ մարմնի ժուժկալություն, արտասուքների բխում, անդադար աղոթք, հնազանդություն եւ լույսի համբերություն։ Հաղթիր Տեր իմ հակառակամարտին եւ զորացրու ընդդիմակայելու ինձ հետ պատերազմողին, հագցրու ինձ հավատքի զրահը, որ պահքով եւ աղոթքով սրբեմ ցանկության ախտերը եւ մարմնական խորհուրդները եւ ստանամ փրկական շնորհները։ Տուր ինձ Տեր ապաշխարության վայր, ճգնության օթևան, խաղաղության հոգի եւ արդարության ճանապարհ, ամրության սպառազինություն, հաստատության հույս եւ տոկունության երկյուղ։ Դուրս բեր ինձ Տեր խորաթռիչ ծովահեղձ ցանկական կենցաղի մեղքերի անվերջ արկածներից եւ շնորհիր ինձ աչքերի լույս եւ մտքի տեսություն, կյանքի հանդարտություն, շնորհների մերձեցում, արդարության ճանապարհների շավիղներ։ Շնորհիր ինձ Տեր աչքերի լաց, արցունքների հոսում, մեղքերի սուք, սրտի երկյուղ, ոսկորների սարսափ եւ դող տանջանքների ահից, կենաց ճանապարհ եւ անդադար պաղատանքներ։ Արիացրու ինձ Տեր պատվիրանների պահպանության, որով հայտնի է լինում ժուժկալությունը պատերազմի մարտերում, հաղթությունը բանսարկուի հանդեպ, մարմնի մեջ մեռնելը մեղքի համար եւ ճգնության մեջ պայծառանալը։ Ապրեցրու ինձ Տեր երկյուղով եւ զղջմամբ, արտասուքներով եւ հառաչանքներով, սիրով եւ սրբությամբ, շնորհներով եւ ճշմարտությամբ, գիտությամբ եւ բոլոր առաքինություններով։ Ջնջիր Տեր իմ մեղքերի բազմությունը եւ թոթափիր իմ հանցանքների դառը մրորը, պարարիր իմ սիրտը Սուրբ Հոգուդ արփմամբ եւ իմ փշաբեր մարմինը լցրու շնորհներով, զարգացրու եւ պտղաբեր դարձրու։ Ցույց տուր Տեր քո շնորհները, քո գութն ու ողորմությունը քո ծառային եւ տաճարացրու ինձ ամենասուրբ Հոգուդ բնակարան լինելու, այլևս մի թող որ ծառայեմ մեղքի եւ ապականության։ Բժշկիր ինձ Տեր հպարտությունից եւ ամբարտավանությունից, սնափառությունից, մարդահաճությունից եւ ողակալությունից, նախանձից եւ ատելությունից եւ բոլոր չարիքներից։ Փրկիր ինձ Տեր մարդկային գովեստից, փառքից եւ մեծարումներից, քանզի լույս կարծելով խավարիս, բարին են համբավում իմ եղկելիիս եւ ողորմելիիս մասին։ Ինձ առաքինի են համբավում, մինչդեռ ես ողբալի եմ եւ անթիվ մեղքերով լի։ Ծածկիր ինձ Տեր սուտ գովեստների եւ երանիների լույսից, քանզի չգիտեն իմ մեղքերը։ Ինձ սուրբ եմ ցույց տալիս եւ լի եմ աղտեղությամբ, կերպարանվում եմ առաքինությամբ եւ անարակությամբ ապրում, փայլում եմ երկյուղածությամբ եւ ընթանում մարդահաճությամբ, ճանաչում եմ ճշմարտությունը եւ սուտ խոսում, գիտեմ արդարությունը եւ անօրենություն եմ գործում։ Քավիր ինձ Տեր մեղքերից եւ բամբասանքներից եւ ների իմ անժուժկալության եւ ծուլության, որ կրամոլության եւ դատարկաբանության համար, մաքրիր աղտեղության ցանկությունը, հայհոյությունը եւ բոլոր չար բծերը։ Կանգնեցրու ինձ Տեր հաստատուն եւ անշարժ պատերազմի փորձությունների մեջ առանց երկյուղի, քաջ եւ ամուր հավատքով եւ հորդորական սիրով զորանալու ինձ վրա եկող դևերի դեմ։ Զինիր ինձ քո ամրակուր զենքով, պատերազմելու եւ հաղթելու հակառակամարտ թշնամուն, որ կամենում է ինձ որսալի սպառ։ Մեղքերի խորքերն ընկղմվածիս հան եւ բեր դեպի քո պատվիրանների լույսը։ Քեզ մոտ կանչիր քեզանից հեռացածիս եւ ների իմ անարակ գործերը, քեզ ապավինածիս մխիթարիր, քո պատվիրանների կապից արձակվածիս բռնիր քո սիրո լծով։ Քո սիրո գութը Տեր միավորիր ինձ հետ եւ արձակիր բանդի կապանքներով արգելվածիս, խզիր իմ մեղքերի կապանքները, առաջնորդիր ինձ փրկության ճանապարհով, ինձ օթևաններ պատրաստիր եւ պսակիր քո սուրբերի հետ։ Հաղորդ դարձրու ինձ Տեր քո աստվածային սիրուն, սիրելու քո պատվիրանները եւ գնալու քո ճանապարհով, չարչարվելու մինչի մահ քո անվան համար, մտնելու փառքի մեջ, դասվելու քո սուրբերի շարքը եւ միշտ ուրախանալու քո կամարաժների հետ։